2021 թվականի ընտրությունները շատ զարմանալի էին իրենց արդյունքով, թեև մասնակցության ցուցիչը շատ քիչ էր, 49 ու քանի տոկոս, եւ դա էլ իր դերն ուներ, բայց երբեմն չեք կասկածել, օրինակ, ինքներդ ձեզ, որ գուցե դուք եք ուրիշ կերպ մտածում, գուցե դուք եք սխալ ուղղությամբ, որտեւ ես ինքս ինձ այդ հարցը հա տալիս եմ։ Նայեք, մի քանի պատճառ եմ ես տեսնում։ Առաջինը, որ մարդիկ շատ դժվար են ընդունում իրենց սխալները։ Մարդուն միշտ թվում է, որ ինքը չի կարող սխալվել։ Այս իշխանությունը ունի սուտ խոսալու վարպետություն։ Բոլոր առիթները օգտագործում է խաբելու համար ժողովրդին։ Իրենք սահման չունեն սուտ խոսալու։ Դրա համար իրենց թվում է, իրենք դրանով ինչ որ հաջողություններ են ունենում։ Իրենք այս 8 տարիների ընթացքում կարողացան մեծ զանգվածի աղքատության եւ քաոսի մեջ պահել։ Իսկ միշտ աղքատությունը եւ քաոսը շատ հեշտ է կառավարել։ Դժվար է կառավարել, օրինակ, ինտելիգենցիային։ Կարծում եք։ Դրա համար, նու, իրենց կարող են վախի տակ պահել, ինչը որ հիմա է, բայց կառավարել դժվար է։